մանդատից ինչի համար է սա արվում ասես քաղաքական հետապնդում է հստակ քաղաքական որոշում է ավականու անդամից մանդատից զրկելու ցուցակը կազմել է անձամբ Նիկոլը Փաշինյան իրագործում են իր կատարածները եւ սա պետք է մնա միջազգային կառույցների ուշադրության կենտրոնում պետք է լինի այս պահին եւ բոլոր այն կառույցները ովքեր խոսում են մարդու իրավունքների պաշտպանից ես այս պահին հրավիրում եմ Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությանը կամ հենց մարդու իրավունքների պաշտպանի ուշադրությունը այս հարցի վերաբերյալ որ միանգամից նույն խմբակցությունից կարող են զրկել 4 ավականու անդամի ԿՄՀ-ջույքով Իդեպ ասեմ, որ նիստերին ներկա ենք գտնվել, մենք պարզապես հնարավոր է, որ չենք քվյարկել, օրինակ կարմիր կետագծերին չենք կարող քվյարկել եւ քվորում ապահովել, որպեսզի մեր քաղաքացիները դառնային տուգանքի մատերիալ եւ բնականաբար կողմ ենք լինելու այն թանկացումներին, որոնք պատրաստվում են փետրվարի 13-ին հերթական նիստին գալ եւ ավտոբուսների ուղևարձի, մետրոյի եւ ընդհանրապես տրոլեյբուսների Մենք դեմ ենք լինելու, մենք չենք կարող դրան կողմ լինել, մենք դեմ ենք քվյարկելու, իսկ որպեսզի իրենք ապահովեն իրենց քվորումները, փորձում են այսպես ավականու ինստիտուտը, իրենք չունենալով մանդատը, քաղաքացիների վստահության Մեր վստահության քվե տվող մեր քաղաքացիների ձայները մեզնից փախցնել եւ մեր ընտրողի ձայնը չթողնեն, որպեսզի ավականիում բարձրացվի։ Որ թույլ չեն տալու, որպեսի թանկանատրանսպորտը, եթե անհրաժեշտություն լինի, նաև ընդվզելու են ակցիաներն իրականացնելու, եթե օրինակ իրենք որոշեն նման ճանապարհով կանխել, ձեր ֆրակցիան կմիանա իրենց։ Մայր Հայաստան Դաշինքը միանշանակ կողմ է եղել բոլոր թանկացումներին, մեր դեմ է եղել թանկացումներին, մենք ամբողջական իշխանապահության նպատակով ենք եկել Երևանի ավականի, այնպես էլ որ երազում ենք գալ դառնալ ավականի, բայց եկել ենք որպեսզի կարողանանք ամբողջական իշխանապահության որևէ լծակը ունենալ դա իրականացնելու համար։ Բնականաբար, ինչպես դեմ ենք եղել եւ հենց Մայր Հայաստան խմբակցության անդամները ձմռան ծրտին իրազեկել են երևանցիներին, որ կարմիր կետագծերը 12000-ից դառնում են 160000 դրամ, մենք ողոքի ակցիաներ ենք կազմակերպել, իրազեկման ակցիաներ ենք կազմակերպել, նույն տրամաբանությամբ դեմ ենք լինելու նաև ավտոբուսի ուղևարձի, մետրոյի, տրոլեյբուսի բոլոր ուղևարձերի թանկացմանը։ Իդեպ ասեմ, որ 180 դրամից մինչև 500 դրամ են տատանվում այդ թանկացումները այն պարագայում, երբ որ ուղևորափոխադրությունը ծառայությունը, որ մատուցում են, մատուցվող ծառայության որակը բացառապես չի համապատասխանում այն գներին, որոնք իրենք առաջ են բերում։ Մարտիրոսյանի առաջարկած ֆլեշմոբին ակցիայի կմասնակցի ձեր ֆրակցիան։ Մայր Հայաստան Դաշինքը եւ խմբակցությունը կարծում եմ կունենա համապատասխան նիստ, կհասկանանք, բայց մենք մշտապես դեմ ենք եղել բոլոր թանկացումներին։